առաջին հարցից վերաբերում էր վարկերին, դուք նոր մասամբ անդրադարձաք, եթե կա լրացնելու որևէ բան, կխնդրեմ նաև ավելի մանրամասնեք, որտեղ շատ-շատ հարցեր են հնչում քաղաքացիների կողմից, մի քանի բանկային կազմակերպություններ կամ վարկային հայտարել են, այսպես կոչված վարկային արձակուրդի մասին, մյուս մասը դեռ չի հայտարել, սակայն նաև կառավարության նիստում կենտրոնական բանկի ղեկավարը խոսեց նրա մասին, որ առանձին դեպքեր նաև առանձին դիմումներով են լուծվելու։ Առաջին հարցը սրավ այս շրջան այս հարցերի շուրջը, երկրորդ հարցը վերաբերում է տնտեսվարողներին, հատկապես նրանց, ովքեր հանրային սննդի օբյեկտներ ունեն, նրանք ասում են, որ այս ընթացքում ամենայն հավանականությամբ հաճախորդներ չունենալով պայմանավորված հնարավոր է, որ փակվեն, շատերը ունեն վարձակալության սակայն պայմանագրեր, և նրանց հետաքրքիր է, թե արդյոք կառավարությունը որևէ տիպի միջամտություն ունենալու է այս վարձակալության պայմանագրերի երկու կողմերի հարաբերությունները կանոնակարգելու համար, եթե օրինակ որևէ համաձայնություն նրանք համաձայնության չկարողանան գալ, շնորհակալություն։ Շատ լավ։ Վարկային արձակուրդների հետ կապված ըստ էության մենք այսօր քննարկել ենք, թե ինչու բանկային համակարգը չի հայտարարում տոտալ վարկային արձակուրդ, և նրանք փաստարկ են բերել, որ ճիշտն ասած ինձ բան ա թվացել, հիմնավոր ա թվացել, որովհետև ասում են, հիմա տեսեք, մենք ունենք, ենթադրենք 100 հաճախորդ, այդ 100 հաճախորդից 80-ը կամ 85-ը պարտաճանաչ հաճախորդներ են, և մենք ունենք վստահելի հարաբերություններ։ Այդ 85-ի հետ մենք հատ-հատ կնստենք, կխոսանք, որովհետև իրանք մեզ համար են, մեզ համար արժեք ներկայացնող հաճախորդներ են, որովհետև մեր մանկը գոյություն ունի իրանք շնորհիվ։ Մենք իրանց հետ հատ-հատ կքննարկենք և այդ հարցերը կլուծենք, բայց ասում են, մենք ունենք 15 անպարտաճանաչ հաճախորդ, որոնք կապ չունի, հայտարել ես վարկային արձակուրդչես, հայտարել իրանք անդադ նույն պրոբլեմն են։ Ինչու մենք համատարած և լավ և վատ հաճախորդին տանք վարկային արձակուրդ, որովհետև այն ժամանակ, երբ որ կորոնավիրուսը չկար, այդ մարդը նորմալ չէր վճարում, հիմա կորոնավիրուսը կա, իրան ասենք եղբայր, հիմա ընդհանրապես մի վճարի։ Ես համարում եմ սա արդարացված է, որովհետև երբ որ համահարթեցնում ենք, ասենք մարդը այն պարտաճանաչ մարդկանց իհարկե ես համոզված եմ, որ դեպք չենք ունենա, երբ որ բանկերը իրենց վստահելի հաճախորդի հետ չգան ընդհանուր համաձայնության։ Ինչ վերաբերվում է կառավարության կողմից ձեռնարկվող աջակցության ծրագրերին, այստեղ էլի խնդիրը դա է։ Խնդիրը հետևյալ, նախ մեր ընդհանուր պատկերացումը հետևյալ նա, որ պետք է միջոցառումների արդյունքում պետության ֆիսկալ քաղաքականությունը չխաթարվի, որտեվ եթե պետությունը պիտի գործառույթներ իրականացնի, պետությունը պետք է գեներացնի եկամուտներ։ Գիտակցում ենք արդյոք, որ կարող են տնտեսվարողները այս ֆորս մաժորային իրավիճակի պատճառով ունենալ դժվարություններ իրենց ֆիսկալ պարտավորությունները կատարելու առումով։ Այո, գիտակցում ենք, և դրա համար մենք պատրաստ ենք, քննարկում ենք և կքննարկենք միջոցներ, թե ինչպես աջակցել այդ մարդկանց, որպեսզի նրանք իրենց հարկային պարտավորությունները կատարեն։ Հիմա ենթադրենք, օրինակ, եթե մարդը ունի, ամիսը ունի 100 դրամի հարկային պարտավորություն, 100 դրամի վարկային պարտավորություն, եթե մենք հիմա նրան աջակցում ենք, որ նրա 100 դրամի վարկային պարտավորությունը 6 ամսով հետաձգվի, կարող ենք ակնկալել, որ նա իր 100 դրամի հարկային պարտավորությունը պետք է կատարի, եթե կա ուրիշ տարբերակ, իսկ կարող ենք արդյոք մենք օգնել, որպեսզի այդ տնտեսվարողը նոր վարկ ներգրավի, օրինակ, և կառավարությունը պատրաստակամություն հայտնի սուբսիդավորել տարբեր չափերով, տարբեր ոլորտներով այդ տոկոսները, որ արձագանքեք, ես ավելի ընդհանրական պատկերացման մասին կասեմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այսինքն կարող ենք ֆիքսել, պարոն վարչապետ, որ մեր քաղաքացիները կարող են դիմել թե վարկային կազմակերպություններին և թե բանկային կազմակերպություններին անհատական առանձին դիմումներով որևէ տիպի ժամանակացույցը փոփոխելու համար, իհարկե այն քաղաքացիները, որոնք չեն գտնվում առանց այդ մշտական վարկային արձակուրդի մեջ և բարեխիղճ են հարաբերություններում կազմակերպությունների հետ, և խնդրեմ շարունակեք, պարոն վարչապետ։ Այո, այդ արդեն կախված է, նայ, այդ ուզում եմ շատ լավ հատուկ ընդգծել, որ կապված արդեն հաճախորդի և կազմակերպության հարաբերություններից, չէ, և այստեղ մարդու արդեն նախկին վարքագիծը և հարաբերությունը արդեն ազդեցություն ունենալու նաև ապագայի վրա։ Իսկ ընդհանուր առմամբ մեր պատկերացումը հետևյալն է, ես կարծում եմ, որ այս ճգնաժամ ինչքան պրոբլեմներ է մեզ համար ստեղծել, այնքան էլ մեր ձեռքերը ազատում է նաև
այն առումով, որ մենք ավելի վստահ լինենք, որ կարողանանք հասանելի միջոցներ, ֆինանսական միջոցներ ներգրավենք եւ Հայաստանում իրականացնենք դուխով այնպիսի կապիտալ ծրագրեր, որոնց վերաբերյալ գուցե մի տարի առաջ դեն շատ մտավախություն ունեինք, որ այ մեր պարտքի բեռը կավելանա եւ այլն, փառք Աստծո 2019 թվականին մենք մեր պարտքի բեռը էականորեն թեթևացրինք, հիմա կարող ենք այդ գործում շատ ավելի համարձակ լինել եւ այդ ճանապարհով օգնել բիզնեսին ստեղծել նոր աշխատատեղեր, խոսքը մասնավորապես պետական կապիտալ ներդրումների մասին է, բայց երևի մյուս հարցերին ավելի մանրամասն կանդրադառնամ ինձ հարցերին պատասխանելիս։